Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր ուղիղ միացում ունենք Գյումրի քաղաքագետ Գագիկ Համբարյանի հետ ենք զրուցելու։ Պարոն Համբարյան, բարև ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շատ շնորհակալ եթեր դրամատրելու համար։ Պարոն Համբարյան, Գյումրիում թիմ ընտրություններ էին։ Ինչպես եք գնահատում քաղաքական ուժերի կողմից ստացած քվեները եւ ժողովրդի մասնակցությունը։ Արդյոք նման արդյունքներ ակնկալում էիք, թե այն ամենայնիվ սյուրպրիզի գործոնը կար։ Պետք է սկսենք հարցի երկրորդ մասից, մասնակցության, որը ամենակարևոր խնդիրներից մեկն է, քանի որ Գյումրիի պատմության մեջ թիմ ընտրությունների ընթացքում երբևիցե չէր արձանագրվել այսպիսի ցածր մասնակցություն, որպիսի պատկերացնեք ինչ թվերի մասին է խոսքը, ես ընդամենը երկու թիվ կբերեմ, նախավերջին եւ այս վերջին ընտրությունների մասնակցության պահով 2016 թվականի հոկտեմբերին տեղի ունեցած թիմ ընտրությունների ժամանակ Գյումրիի 125983 ընտրողից ընտրությանը մասնակցել է 45670-ը, այսինքն էլի պետք է նշենք, որ թիվը շատ մեծ չէ, ընդամենը 35%, բայց ամեն դեպքում այն ինչ մենք տեսանք ընդամենը 2 օր առաջ Գյումրիում, այս թիվը դրա համեմատ բավական պատկառելի թիվ է։ Իսկ որպեսզի պատկերացնեք, թե 2 օր առաջ կիրակի օրը թիմ ընտրություններին ինչ ցուցանիշ է արձանագրվել, ապա պետք է նշեմ, որ 109453 ընտրողից Գյումրիում ընտրություններին մասնակցել է ուշադիր ընդամենը 26417 մարդ, այսինքն ընտրողների 24.1%։ Ինչով եք պայմանավորում այս պասիվությունը, պարոն Համբարյան? Հայաստանի երկրորդ մեծությամբ քաղաքի մասին է խոսքը, որտեղ պետք է ևս մեկ աղետալ եւ շատ մտահոգիչ փաստ նշեմ, որ 1300 ձայն ստացած քաղաքական ուժը էական չէ, որ մեկն է, բայց կարող է 5% ձայն հավաքել, այսինքն 4% արգելքը հաղթահարել հուսակցությունների համար եւ հայտնվել ավագանյուն։ Սա շատ մտահոգիչ է, պատճառները տարբեր են, նախ ամենաառաջին արդակախտի շատ մեծ տեմպերն են, բայց ինձ համար ավելի շատ ընդունելի այն հանգամանքը, որ բնակչության ընտրողների մեծ մասը թերհավատորեն վերաբերվեց ընտրություններին, չվստահեց այն քաղաքական ուժերին, ովքեր մասնակցում են ընտրություններին, դա վերաբերվում է եւ գործող իշխանություններին, եւ այսպես ասած ցենտրիստական ուժերին, կենտրոնամետ եւ ընդդիմադիրներին, որոնք այս ընտրություններին մասնակցում էին, բայց ամեն դեպքում Գյումրիի ընտրությունները նաեւ աչքի ընկան նրանով, որ խոշոր ընդդիմադիր քաղաքական ուժերը չմասնակցեցին ընտրություններին, լինի թե Հայաստան Դաշինքի 3 թևերը, նույն Քոչարյանի թևը, նույն ուրեմն Սյունեցիները կամ Դաշնակցություն ցուցակցությունը, իդեպ շատ հետաքրքիր էր, Դաշնակցություն ցուցակցությունը մշտապես միշտ նախկինում ցանկացել է ունենալ Շիրակի մարզբետի պաշտոնը, 3 մարզբետ են ունեցել, հիմա հեշտ շատ հետաքրքիր է մարզբետ ունենալուց հետո, այսքան կառավարելուց հետո Շիրակի մարզը եւ հատկապես նաեւ Գյումրին է նրանց կառավարում տեսնում, ա Դաշնակցներ ինչու՞ չմասնակցեցին ընդդուրը։ Ձեր բացատրությունը ո՞րն է։ Ինչպես? Ձեր բացատրությունը ո՞րն է, ինչու՞ չմասնակցեցին։ Ինչու՞ ավարտե չմասնակցեց նաև ուրեմն հայրենիք կուսակցությունը, նույն պատիվում եմ Դաշինքից, միայն մասնակցել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Չմասնակցեցին նաև անդ խորհրդարանում չգտնվող ՊՀԿ-ն, որը Գյումրիում միշտ ունեցել է բավական բարձր ռեյտինգ եւ բավական մեծ ցայները ստացել մշտապես, և այլ ընդդիմադիր քաղաքական ուժեր։ Չմասնակցությունը կարելի է բացատրել 2 ուրեմն հանգամանքով, նախ ամենաառաջինը այն, որ իրենք չունեին համապատասխան կադրային բազա եւ համապատասխան ցուցակներ չկարողացան ներգրավել, եւ երկրորդը իրենք շատ լավ գիտեին, որ ընդունված չեն հասարակության կողմից շատ դեպքերում, բայց ամեն դեպքում նույն արդահերթ խորհրդարանական ընտրություններին այդ քաղաքական ուժերը մասնակցել են, բավական ցայներ են ստացել Գյումրից եւ շատ սխալ էր չմասնակցել ընդհանրապես։ Ռուսները ասում են՝ սուրբ տեղը դատարկ չի մնում, եւ քանի որ իրենք չէին մասնակցում թիմ ընտրություններին Գյումրիում, մասնակցեցին այլ քաղաքական ուժեր, եւ բացահայտում եղավ շատերի համար, որ այդ քաղաքական ուժերը կարող են նաեւ բավական ցայներ հավաքել թիմ ընտրություններին նույն Գյումրի քաղաքում։ Ինչ վերաբերում է արդյունքներին, անկեղծ ասած ես ավելին էի սպասում, որ գործող իշխանությունները
aveli șat țain ca vachin, ce naiat asente se devea lăvor, încă s-a prelov chiurium, harța cu zanelov, e dacă scrivelov, șaterii urem ca ca gan la condruțul nerii pe rabirial, vercin, el cu ele covantați cum. Arten închidei vor, Balasanian, Tașinca, Ahtana, Tanelu, pați, Hamozvadze, vor, Kozovișan, Nutunere, Ampaiman, Coptagorzen, Irenț, administrativ resurse, Est, Chumrium, Tarazvat, Lureri, Marsbedarani, așa dacă isteriți mega, crede, amenor, Handibum, Nereș, Gazma, Kergum, Tăproțit, Tenor, Nerihet, Hoșor, Himnar, Neri, Regava, Neri, Jebescan, Chumei, Eterepan, Absumei, Kozovișan, Nutunere, pați, Tumeng, Ainin, Chumeng, Jef, Petkenesem, vor, Hing քաղաքական ուժերի արկայությունը Գյումրիի ավագանիում ավելի ակտիվ դարձնի այդ կառույցի ուրեմն աշխատանքը եւ ես հույս ունեմ որ ընդդիմության արկայության քննադատությունների դեպքում մեր Գյումրիի քաղաքապետը որը նոր է ընտրվելու ավագանու կողմից ավագանու առաջին իսկ նիստի ժամանակ ավելի ստապ եւ ավելի ասած ուշիուշով կհետևի քննադատություններին, ստապ կվերաբերվի քննադատություններին եւ քաղաքը ավելի լավ կկառավարի։ Պարոն Համբարյան, այնուամենայնիվ ինչով եք պայմանավորում Բալասանյան դաշինքի հաղթանակը, այլ ոչ ԿՊ-ի, չէ՞ որ Գյումրիում այդքան շատ ԿՊ-ի աջակիցներ կան, հենց Գյումրիից էլ 2018 թվականի հեղափոխությունը մեկնարկեց։ Հարցը մենակ հեղափոխության մեկնարկելը չէ, Նիկոլ Անհողը Գյումրիից սկսել է իր քայլարշավը, որ ժամանակ իր կողքին մարդ չի եղել։ Ավելի շատ պետք է անդրադառնանք նույն ազգային ժողովի արդահերթ ընտրություններին, որտեղ Նիկոլադանները բավական ցայներ հավաքեցին, բայց խնդիրը հետևյալներին ցույցում է, որ այս անգամ էլ ինքը դրե վարչապետի զբաղեցող անձի վրա, որ Գյումրեցի մի կողմ գտնի ավագանու անդամների, տեխնատուների, նույն իշխանության ներգաղթուցիչների ով լինելը եւ կգնա եւ Նիկոլին կընտրի, բայց նրանք սխալվեցին։ Մենք պետք է մի բան կարևոր հասկանանք, որ համապետական ընտրությունները Հայաստանում, որոնք մեկն են ազգային ժողովի ընտրությունները, շատ տարբերվում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից։ Եվ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ մարդիկ հաշվի են առնում համապատասխան տեխնատուների ով լինելը, անցած ուղին եւ ճանապարհը։ Հաշվի են առնում նաեւ թիմի ընդհանուր աշխատանքը։ Ես բացարձակ չեմ ուզում անդրադառնամ շատ խորը, ուրեմն Նիկոլի թիմագիցների, Գյումրի թիմագիցների միջև գործություն ունեցող ուրեմն մրցակցությանը, մեկը մյուսի դեմ պայքարին, բայց պետք է նշեմ, որ այն թիմը, որով իրենք փորձեցին ներկայանալ գյումրեցիներին, գյումրեցիների կողմից չընդունվեց։ Ինչու՞։ Շատ մեծ, որովհետև այդ մարդիկ, որպես այդպեսին կարող է միջները շատ նորմալ մարդիկ էլ կան, ասեմ ձեզ, ես որոշ մարդկանց ճանաչում եմ նույն Նիկոլ Անհողին սատարող թիմից եւ շատ զարմացել եմ, որ մի կողմ դնելով իրենց ով լինել, իրենք սատարել են այս իշխանությունների, բայց ծանոթ բարեկամ խնամի կապն է շատ կարևոր եղել Նիկոլի թիմի ցուցակը կազմելուց, երբ որ նայում ես, ես որպես գյումրեցի կարող եմ նշեմ, որ հիմնականում 3 ուրեմն թևերի ներգրավուցիչներն էին, գործող մարզպետի, նախկին մարզպետի եւ Նազելի Բաղդասարյանի, որը իհարկե նորմալ չէր շատ դեպքերում, ինձ համար նորմալ չէր, դա այն սուբյեկտիվ կարծիքն է, եւ այդտեղ ինչ որ մարդիկ չկային, ովքեր աչքի են ընկել Գյումրիում իրենց գործունեությամբ եւ ուրեմն ճանաչվածությամբ, կարելի ասել շատ դեպքերում նաեւ հա նորմալ մարդիկ են հարգանք վայելող համապատասխան շրջանակներում, բայց դա բացարձակ չի նշանակում, որ ամբողջ Գյումրին պետք է նրանց գնար եւ ընտրեր։ Սա մեկ։ Երկրորդը նաեւ իրենց միջի խաղերն են, երբ որ ըստ Գյումրիում տարածված լուրերի որոշ քայլիստներ սատարում են այլ քաղաքական ուժերի ներգաղթուցիչների, փորձելով նաեւ նրանց անցկացնել ավագանի, որպիսի ապագայում այդ ուժերի միջոցով ունենային վերահսկելի ընդդիմություն։ Շատ պրիմիտիվ ոճ էր, բայց այն քաղաքական ուժերը, որոնց ենթադրաբար իմ կարծիքով էլի, դրա համար եմ ասում ենթադրաբար, իշխանությունները փորձում էին իրենց հետ մեկտեղ անցկացնել ավագանին, այդ երկու քաղաքական ուժերն էլ տապալվեցին։ Եվ ես նշեմ, որ ես շատ ուրախ եմ նրանց տապալման համար։ Ինչ վերաբերում է
ուրեմն պատճառներից նաև շատ մեծ եւ աղմուկ եւ անընդունելի էր վերջին օրերին քաղաքապետի պարտականությունները կատարող անձի վարկակից ընդհանրապես քաղաքապետարանում մարդ, որը երկար տարիներ աշխատել է մարզպետարանում, Մարկարյան Ալբերտ, շինարարության վարչության պետն է եղել, ես շատ զարմացած եմ, որ եւ ես նրան միշտ գիտեցել եմ որպես ծանրակշիռ եւ հավասարակշիռ մարդ, եւ այդ մարդը չգիտես ինչի երկշաբաթյա քաղաքապետի է Թիթեռնիկ պաշտոնը վերցրեց, գնաց քաղաքապետարան, առաջին օրվանից սկանդալների մեջ հայտնվեց, չնայած նրա բոլոր փորձերին հերքել, թե Նիկոլագանների թիմը ինչերով է զբաղվել քաղաքապետարանում, Գյումրի շատ փոքր քաղաք եւ պարոն Մակարյանը շատ լավ պետք է հասկանա, որ իր այդ հերքումները ոչինչի արժեք չունեն։ Եվ ինչով են զբաղվել, պարոն Համբարյան, տեղյակ եք։ Ուրեմն մտել էին քաղաքապետարան եւ պարոն Մարկարյանը առիթի օրենքի օգտվելով ինքը քաղաքապետ է, շատ արագ ազատել էր Գյումրի նախկին արդեն քաղաքապետ Սամվել Պալասանյանի օգնականին, խորհրդականին, վարորդին, գործավարուհուն, ուրեմն անցակետում կանգնած մի կնոջ, իբրև թե աշխատանքը դուր է չի եկել, այսինքն 15 օրով է եկել այդտեղ աշխատելու, ի՞նչ աշխատանքի դուր չկալ, կամ ասենք գործավարուին, գործավարուն գործից հանելը, կամ երկար տարիներ քաղաքապետարանում աշխատող Ջիլադյան Լենային այդպես գործից հանելը ում էր պետք, ի՞նչ էին ուզում սրանով ասել, եւ հիմա ամենազավեշտալին գիտեք որն է, երբ որ մտնելով քաղաքապետարան եւ նաեւ ասեկոսների մադարտակոցել, ասեն որ այդ մի քանի օրն էլ մինչեւ ընտրությունները շատ վատ են իրենց բայը, շատ ցինիկ, շատ մեծամիտ, այդպես ավելորդ խոսակցություններով, գիտեք որն է խնդիրը, որ փորձում են հերքել, որ այդպիսի բան չի եղել, եւ հիմա զարմանալիորեն իրենց ուրեմն սպասարկումների միջոցով մեսիջներ են ուղղում, որ պետք է ձևավորվի կոալիցիա Բալասանյան, Թաշինքի եւ ուրեմն Քայլիստերի միջեւ, ինչու՞, իսկ ով է ասել որ պետք է ձևավորվի կոալիցիա միայն Բալասանյանի եւ Քայլիստերի միջեւ, Գյումրի ավականի անցել է 5 քաղաքական ուժ եւ Բալասանյանին ցայն տված մարդիկ, եթե ուզենային ցայն տային Քայլիստերին, կտային Քայլիստերին ցայն։ Հիմա ես օրինակ անինքնասիրություն կգնահատեմ եւ կդիդարկեմ Բալասանյան Թաշինքի կողմից Նիկոլագանների հետ համագործակցությունը, ավելի ընդունելի կլինի, եթե Բալասանյան Թաշինքը կոալիցիա կազմի ավագանու Տեզարտոնքի հետ պարտադիր է որ կազմեն 10.6-10% ցայն ունի, ինչու՞ չէ նաև կարելի է սրան այդ կոալիցիայի մեջ մտցնել նաև ապրելու երկիր, եւ եթե ցանկություն կա ՀՀԿ-ին եւ բոլորով, թող քաղաքը ուրեմն շարունակեն ղեկավարում, եւ Քայլիստերը թող հասկանան, որ իրենք այդ պահվածք այդ մի քանի օրերի, որ իրենք իրենց ցույց էին տվել քաղաքապետարանում, կամ առանց ամոթի անուններ չեմ տա, չեմ վախենում անուններ տալ, բայց չեմ ուզում անուններ տալ, ասենք դպրոցի, երաշտական դպրոցի ուսուցիչներից մեկ իրեն Երևանում էր Գյումրիում որպես ուրեմն մշակույթի բաժնի պետ, ինչ որ խանութպան աճուցակ հայտարարում էր, որ ինքը ֆինանսական վարչության պետն է, հետո էսես փոփոցից Նիկոլին Պերեցին երկրի վարչապետ դրեցին, քանդեցին երկիրը, հիմա էլ ավելի փոքր տրամաչափով բերում են Գյումրիում այդ փոփոցից եկած մարդիկ, որոնք բացարձակ կառավարման հմտություններ չունեն, կարող է շատ լավ մասնակետներ են երաժիշտ որպես, բայց երաժիշտ լինելը, սովորական դպրոցի ուսուցչուհի լինելը մշակույթային դպրոցի, երաժշտական դպրոցի, չի նշանակում, որ ինքը լավ կարող է կառավարել ոլորտը, եւ նույն Բալասանյան Թաշինքը շատ լավ կլինի, որ հասկանա, որ իրեն տված ծայները դա այն մարդիկ են, ովքեր չեն ցանկացել քվեարկել Նիկոլ Փաշինյանին, եթե ցանկանային քվեարկեին, եւ ինչպես Նիկոլ Փաշինյանը արդահերթ խորհրդարանական ընտրություններին տարավ 65%-ից ավել ծայն Շիրակի մարզից, Գյումրից թողնու փոքր ավելի փոքր լինի, այդպես էլ այս անգամ տաներ իր սոփական կառավարությունը կձևավորեր, իսկ ով է ասել որ Գյումրիի ավագանու ընտրություններում այդ կառավարությունը չագերտավոր ասած ուրեմն ձևավորելու Քայլիստերը պարտադիր պետք է լինեն, թող ընդդիմություն լինեն։ Պարոն Համբարյան,
Հավանական համարում եք Բալասանյան դաշինքը կոալիցիա ձևավորի ԿՊ-ի հետ։ Գիտեք, հավանականությունը ոչ ոք չի կարող խոսքել, ամեն ինչն էլ հավանական համարում են, տարբեր ձևաչափերով կարող են ուրեմն կառավարել քաղաքը, որտեղ հին քաղաքական ուժերի առկայությունը հավատանին արդեն թույլ է տալիս նրանց ուրեմն համապատասխան քանակությամբ ծայների միջոցով կառավարել ստեղծել քաղաքի տեսակի կոալիցիաներ։ Բալասանյանը կարող է կոալիցիա ստեղծել նույն քայլիսների հետ, կարող է կոալիցիա ստեղծել նույն ուրեմն Զարթոնքի և նույն ՀԿ-ի հետ մի ձևաչափով, Զարթոնքի և Ապրելու երկիր կոալիցիայի հետ մի ձևաչափով, ըստ տարբերությունների ես այսօր եմ իմացել, քանի որ ավագանի չանցածությունների ծայները ևս պաշտվում են հինգ քաղաքական ուժերի միջև, ասում եմ, որ Բալասանյանը կարող է նաև կոալիցիա ստեղծել միայն Զարթոնքի հետ։ Ամեն դեպքում ես ընդունում եմ բոլոր տարբերակները, բացի Բալասանյանի համագործակցությունը նույն քայլիստերի հետ, եւ Բալասանյան դաշինքի ներկայացուցիչները պետք է շատ լավ հիշեն ընդամենը 5 օր առաջվա պատմությունը, թե ինչպես էր քայլիստերի քաղաքապետի պարտականություններ կատարող անձ Ալբերտ Մարտարյանը եկել քաղաքապետարան եւ շատ արագ դերբազատվել 5 օրից։ Էլի եմ կրկնում, սա ըստեր նաև բարոյական մասն է, հասկանում եք, եթե դու 15 օրվա քաղաքապետ ես, դու ոնց ես թույլ տալիս մարդկանց կրճատել գործից, հատկապես ես անձնական մեկ չեմ էլ ուզում մտնել, այնտեղ շատ ծանր հիվանդ առողջական խնդիրներով մարդիկ կան, որոնք գալիս են քաղաքապետարան աշխատում են եւ աշխատ այդ առողջական խնդիրները ունենալով շատ պրոֆեսիոնալ են աշխատում։ Ու դիտը նաեւ ծրանը բարոյական կողմերն են պետք է Նիկոլոջ ուրեմն չգնացենք բարական կողմեր պետք է անպայման հաշվյանենք եւ մի կողմ չտնենք։ Ինձ համար անընդունելի է Բալասանյան դաշինքի ներկայացուցիչների համագործակցությունը քայլերի հետ, հատկապես երբ Բալասանյան դաշինքի անցողի շեմը անցած շատ ավազանիների անդամներ, որոնց ես շատ լավ ճանաչում եմ, Գյումրին փոքր քաղաք է, միշտ էլ ծիստ քննադատաբար կամ չափավոր քննադատաբար են վերաբերվել եւ մոտեցել գործող իշխանություններին։ Շատ լավ լինի, որ գործող իշխանությունը Գյումրիում լինի ընդդիմություն, հետո հիմա ընդդիմության տեսանկյունից իրենց գործեն եւ վերահսկեն Բալասանյան դաշինքի եւ այլ քաղաքական ուժերի, ուրեմն այլ քաղաքական ուժերի կողմից քաղաքի ղեկավարումը։ Ոչ մի տեղ գրված չէ, որ իրենք պետք է կոալիցիա լինեն, հիմա էլ, եթե որ այդպես շատ անմարդկային ձևով էին մտել քաղաքապետ, հիմա ինչ-ինչ մարդկանց միջոցով կրառումներ է տարածվում, որ երեք ձևավոր են կոալիցիա, նույնիսկ մեսիջներ են ուղում, որ քաղաքը տվեք քայլիստերի մարզը տանք Բալասանյան դաշինքին։ Ինչու՞, ով է ասել, որ Բալասանյան դաշինքի մարզ պետք, կամ Բալասանյան դաշինքի ներկայացուցիչները դա միամիտ է եւ չէ հասկանում, որ Բալասանյան դաշինքի մարզ պետին գործող իշխանությունները կարող է շատ հեշտությամբ հեռացնել պաշտոնից, գցել բարիկուն իմաստով Բալասանյան դաշինքին։ Այնպես որ այստեղ չնայած շատ քիչ քանակությամբ ընտրողների պարագայում, ամեն դեպքում ընտրված է ավագանին, իսկ ավագանի առաջին տեղում է Բալասանյան դաշինքը իր 36.5 մոտավորապես 6% ծայրով, որը մոտ 7% ավել է գործող իշխանությունների թիմի ուրեմն ստացած ծայրը։ Պարոն Համբարյան, ինչ ցույց տվեցին այս թիմ ընտրությունները, թիմ ընտրությունների առաջին փուլը, այսպես ձևակերպենք, նույն Սյունիքի մարզում, Շիրակում եւ նաեւ Դիլիջանում, հա, ընդհանուր եթե համեմատական անցկացնենք կամ ընդհանրական պատկերը տանք, շատ քաղաքական անդիմադիր ուժեր մեծ ոգևորությամբ ընդունեցին օրինակ Սյունիքում մի 3 համայնքներում իշխանության չընտրվել է եւ ասացին, որ նաեւ Գյումրիում մայրաքաղաք, մշակութային մայրաքաղաքում ԿՊ-ի պարտվելը, հայտարարեցին, որ սա առնվազն ուղերձ է այն մասին, որ ժողովուրդն արթնանում է։ Համամիտ եք արդյոք այս կարծիքի հետ եւ պատճառները որոնք էին, որ ԿՊ-ն պարտություն կրեցավ հաստացի մի շարք համայնքներում։ Թե Սյունիքում ԿՊ-ն պարտություն է գրել 2 համայնքում, դա Կորիսն է եւ Մեղրինը, չնայած այն հանգամանքին, որ Մեղրիում ընդդիմությունը որպես այդպիսին տեխնատու չէր դրել, որ այն սա ընդդրումների մասնակցում էին
իշխանություն եւ պրոիշխանական, այսպես ասած իշխանամետ ուժերը, այնտեղ նույն Արամ Զավենիսարցյանի հանրապետություն Սարգսյանը գրաթիչը հաղթանակ տարավ եւ Սամվել Բաբայանի ինչ որ թե մտերիմներից մեկն էր մասնակցում, որը պարտվեց։ Իսկ Տեխում եւ ուրեմն Տաթևում հաղթանակ տարել են քայլիստերը, ինչպես նաեւ Իջևանում։ Բայց ինձ համար, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ամենակարևորը ոչ թե այդ փոքրիկ համայնքներում, նույն Սյունիքի փոքրիկ համայնքներում տեղ ունեցած ընտրությունների արդյունքներն են, չնայած որ շատ ուրախ եմ նաև, որ քայլիստերը պարտություն կրեցին Մեղրիում։ Բայց նաև շատ տխուր եմ, որ Մեղրիում պարզվում է ընդդիմությունը թեկնածու չուներ, նույն սյունեցիները։ Գոնե Վահե Հակոբյանը պետք է այդտեղ թեկնածու անպայման ունենար ամեն դեպքում։ Բայց Գորիսի հաղթանակը շատ կարևոր է։ Ինչու՞։ Գորիսում ուրեմն տեղի ունեցած այն, ինչից իշխանությունները ամենաշատն էին վախենում եւ սարսափում էին, եւ պատահական չէ, որ Գորիսի ընդրություններին ընդառաջ Նիկոլ Անհողը կիրառեց քաղաքական եւ իրավական ահաբեկչության բոլոր մեթոդները, բոլորը անխտիր, ընդհուպ նրան, որ ասենք թե Արուշանյան Դաշինքի առաջնորդ Գյուղի Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը բանդարկվել է։ Դուք գիտեք չէ՞, որ նույն Շիրակի ներկայիս մարզպետ Հովհաննես Հարությունյանը ընտրություններից առաջ մի քանի ընտանիքների միլիոնից ավել գումար է բաժանել 50,000 դրամով, եւ դա բացադրում է որպես սոցիալական աջակցություն։ Այո։ Եթե Հովհաննես Հարությունյանի կողմից բաժանված գումարը ընդունվում է որպես անապահով ընտանիքների օգնություն, Արուշ Արուշանյանի կամ նույն Սիսիանի կամ Քաջարանի քաղաքապետների կողմից ուրեմն տրամադրված գումարները, ինչու է գործող իշխանությունը ընդունում որպես ընդրակաշար։ Եթե այդպես է, բերեք նույնը, նույն հոդվածով էլ մեղադրեն Հովհաննես Հարությունյանին, Շիրակի ներկայիս մարզպետին, որ ընտրություններից ընդամենը մի քանի օր առաջ էր բաժանել այդ միլիոնից ավել գումարը 50,000 դրամով մի քանի ընտանիքի։ Հասկանում եք, մենք գործում ենք երկակի ստանդարտների հետ, եւ ամենաաբսուրդը նաեւ վերջինը ճիգերը Նիկոլան Հողի, որպեսզի սյունեցիներին վախեցնի, բայց ինքը չի հասկանում։ Հասկանում եք, որ հայաստանյան տարբեր բնակավայրերի բնակիչներ տարբեր մենտալիտետ ունեն։ Ինքը ընդրության օր երեկոյան ժամը 4:05-ն էր, ընդրատեղամասերի փակվելու մնացել էր 3:30-3 ժամ, Արուշանյանի շտաբ կարմիր բերետավորներին լցրեց, մեղադրեց Արուշանյանի հոր ընդրակաշարք բաժանելու մեջ, որի իբրև թե ոչ չի եղել հոկտեմբերի 16-ին, լավ ամոթ է, ես ասեմ ցեզ, ինքը դրանով Արուշ Արուշանյանի դաշինքին ավելի օգնեց, մարդիկ հասկացան, որ գործում են տարական քաղաքական անբարոյականության հետ, եւ այդ անբարոյականության հետևում կանգնած է ոչ այլ ոք, քան Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդը, որը այդպիսի վարքագծով հիստերիկ ցույց է տալիս նաեւ իր վախերը, բացի դրանից ամեն մարդ չէ որ վախենում է, այդ վախ, այդ ահաբեկությունը հագա ռեակցիա է ստեղծում մարդկանց մոտ։ Եվ ես նշեմ, որ Գորիսում Արուշ Արուշանյանի հաղթանակի մեջ իր շատ մեծ լուման ունի հենց Նիկոլ Անհողը, ով այսպիսի ահաբեկչություններով փորձեց գորիսցիներին վախեցնել, բայց ստացավ հակառակ ռեակցիան, ինչպես ասում են դասականը, խիարը թարս կուրցնեց Նիկոլի համար։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն Դիլիջանում, թե ինչ ասեմ, Դիլիջանցիները նախընտրեցին ունենալ Արու քաղաքապետ եւ ունեցան շնորհավոր Արու քաղաքապետ ունենալու գաբակցությամբ Դիլիջանցիներին։ Իրենք են ընտրել, իրենք է պետք է ըմբոշխնեն Արու քաղաքապետի գազալցակայանում, ինչ որ թե շատ ցածրակարգ աշխատանք կատարած երիտասարդի, որը կյանքի ուղի չի անցել, բարձրագույն կրթություն ես որքան հասկացա չունի, ինչ որ թե այնտեղ ուսումնարան էր ավարտել, քոլեջ էր ավարտել, չգիտեմ, այդ մարդուն կարճել քաղաքապետ, ինչ անեմ, ինչ ասեմ, ես շատ ամոթ կզգայի, եթե իմ քաղաքում այդպիսի քաղաքապետ ունենայի, շատ ամոթ կզգայի, բացարձակ սա չի վերաբերվում միայն դիլիջանցիներին, ամոթ է, հարգելի լիներս, պետք է մի փոքր դուք ինքներդ ձեզ հարգեք, ո՞նց կարող է կյանքի դպրոց համապատասխան պրոֆեսիոնալություն ունեցող մարդու բերեք քաղաքապետ կարգեք, որ ինչ, որ արու է, ինչ ասեմ, շնորհավոր։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, պարոն Համբարյան։ Ես էլ եմ շնորհակալ։
Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրն էր քաղաքագետ Գագիկ Համբարյանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ, մնացեք մեզ հետ, հաջողություն։